Սովորաբար գնված ծառայությունը ավելի որակով է բաղադրվում։ Իսկ կամազի միշտ բոլոր դեպքերում չէ, եթե կներեք բարեխիղճ են ընդնում, բանը իր գործը անում է։ Այո, եթե բարեխիղճ են ընդնում, նորմալ պայմանագիր են ընդունում։ Այս հատվածն էլ լա կարևոր պայմանագրի դե յուրե պատրաստումը, որ սողանցքներ չթողեն, հետո գնում դա դատաստան պրոբլեմների մեջ։ 2 տարի կամ 75000 կիլոմետր երաշխիք։ 75000 ինչա՞ն կքշի։ Դե եթե ասենք որ 6 կիլոմետր է ախտահարից հեռացում, մենք քաղաք ունենք, սա իրենց այս սպակի մենք այգիներին կդնենք եւ նոր մեր կարևոր ուղին բարձով առավելությունը նաե որ Երևանը սահմանապետ վերադին ունենք։ Սա է ճիշտ չէ, այստեղ է թափելու, այսինքն այս կափարիչի երբեւե չի բացվելու, որ չի կոտրվելու, նաեւ թափարող մեծը դնի, մեծը։ Հա, եթե մեծը դնի, եթե չէ սա ենք բաց թողնում, Երևանը ցենց ամբողջությամբ ապացուցում որտեղ մենք չենք։ Ես հիշում եմ, համայնքի ղեկավար եկել է ինձ մոտ, ասել է, որ միջազգ կոնկրետ առիթ էլ կար, չէ՞, նյուրոն օրնեքի առաջկա նախատեսվում և քաղաքը պատշաճ տեսքի բերելու համար ես պակասում է և ես որոշում կայացրել, որ պետք է հենց ուղղ աջակցություն ցուցաբերենք ես վերացնեմ։ Այսինքն վարուշն ալնելու ու բանվոր ալնելու, երկու բանվոր մեր ախպավայր ունենք, հիմա մի քանի առաջարկներ ունենք, ըստ առաջարկում են մոդելները, ես մարզում ունենք, հա։
Ահա, ունենք մեր հենց մեր աղբավարը, հետաքրքրվում ենք, որովհետև մենք մի 3-4 գյուղի հետ են նաև ընկած պայմանագիր, որ իրենց աղբն են թափում, Քարաքարի մի հատվածն է, Արմավիրով են հետաքրքրվում։ Կոտայքի աղբավարը ենք պատրաստում։ Աղբավարը պատրաստա, մեքենաները երևի ապրիլի կլինեն, ապրիլ մայիս կանեն։ Արմավիրում ունենք ինչ-որ բան։ Բայց հետաքրքրվում ենք 8 մարզը որ ուսումնասիրում ենք, դա նաև Արմավիրը ուսումնասիրման փուլն է։ Հիմա մենք ուղղակի սպասում ենք ծրագրային ապահովման ավարտի, ծրագիր ենք արել GPS-ներով, որ մենք տեսնենք ինչքան է բարում, խոստացել այդ ընկերությունը, որ մի շաբաթից ավարտեք։ Բայց կառավարության որոշումը պարոն Վարշավը, պետք է նվիրատվություն տա ավարտի։ Հա, մարզպետարանը իմ մոտ է մտած այդ